Ես Գևորգին չգիտեի, Գևորգի մասին իմացա պատերազմից հետո։ Այս պատերազմի առանձնահատկությունն է, որ ծնողների հետ հանդիպելուց չգիտես ինչ ասես։ Առաջ հեշտ էր, առաջ կարողանում էիր ինչ-որ բան ասել, բայց հիմա պարզապես չգիտես ինչ ասես, որովհետև չես հասկանում, թե ինչի այդ տղաները կյանքը տվեցին համարյա որևէ բան չունենալով արդյունքում։ Այս պատերազմը մենք չէինք կարող կռվել, սա կռվելու պատերազմ չէ, այս պարտությանը մենք արժանի չէինք, մեր զինվորները կռվում էին իսկապես հերոսաբար, ամբողջ առաջնագիծը մինչև մոտ հոկտեմբերի 28-ը պաշտպանվում էր, հետո հարավում, երբ որ նահանջի հրաման տրվեց, ամբողջ ճակատը համարյա այդ հատվածում փլվեց։ Ընդամենը մի տեղ ճեղքում եղավ և այդ զորքը եկավ հասավ Շուշի։ Պատերազմը պետք է իսկապես հետաքնվի, որովհետև զինվորների շատ հաճախ մեղադրում են, որ բանակը չի կռվել, այդպիսի բան չկա, բանակը մինչև վերջ կռվել է։ Չգիտեմ, երբ կավարտենք այս հետաքննությունը, իրականում շատ ծանր է, որովհետև հարյուրավոր զոհվածների ընտանիքների ենք հանդիպել, հարյուրավոր իսկապես, և դրանք մոտ հազարավոր մարդիկ են, երբ որ իրենց ընտանիքների անդամներին գումարում ես, իսկապես հազարավոր մարդկանց հանդիպում ես, և այդ մեր թիմն էլ, չգիտեմ, այս բանը այսքան բեռը ինչպես է տանում, բայց ինչ-որ մի փուլի արդեն հիմա մի քանի գյուղեր նորից կհրապարակենք հետաքննությունները, և կտեսնեք, որ իրականում սա պարտվելու պատերազմ չէ, ոնց որ պարտադրված պարտության տարբեր։ Չգիտեմ, շնորհակալություն հայտնելու երևի կարիք չկա, ուղղակի շնորհակալ ենք, որ հետևում եք մեր հրապարակումներին, և կաշխատենք, որ նորից նույն աշխատանքը կատարենք։